Ha? Ցանկանում են հրամցնել սա որպես հանգստի գոտի են վերացնում վերջին պուրակը ես ուզում եմ այսպես ասողներին ասել ուր է այստեղ կրպակ եվ ուր էիք որ այս հակաթամանյանական շենքերի ամբողջ մի դիվիզիա ծագեց կատարյալ այլանդակություն երբ որ այս հնակս արկով կոչեցված սրճարանը եմ մաս բաժանվեցին այսպես դուքանների առանձին օբյեկտների եւ ինչու որոշեցիք հենց այս փոքրիկ կտորը պահպանելու համար որոշել սկսել թիրախ դարձնել ամբողջ մի հսկայական գլխավոր պողոտա կորցնելուց հետո հիմա այդպես է պետք եւ հարց այդքան նեղ չի կարելի դնել վերջապես այս փալփլուն տխմար սյուներով շենքը որի տակ իբրև թե պահպանելու համար առնված է հին Երևանի վերջին մնացորդը այդ որ ապուշն է ժամանակակից ճարտարապետության մեջ այդ ու Նապոլեոն Ազիզ Նարեկ Սարգսյան այսպիսի բրոնզե ալյումինե տխմար սյուներով շենք սարքում այդ ու ռաբիզ ճարտարապետությանից ի՞նչ կապ ունես այսօր շատ հետաքրքիր ստացում այստեղ ուղղակի այս րոպեին պետք է աղմուկ սարքել եւ ուշացումով դիտավորյալ երբ որ արդեն սրանք սարքվել են վերջացրել են կամ աղմուկ սարքել սարհատ Սևան հյուրանոցի որը 2 տարի է քանդվում է եւ միայն հիմա է աղմուկանում երբ որ վերջինը քանդվում է հերիք չէ էկոլոգիական կամ քաղաքի պահպանման շարժման ֆալսիֆիկացիա ումն է դա պետք որովհետև ներկայումս քաղաքական շարժումների ընտրություններից առաջ պետք է ստեղծել այդպիսի պատրանք միատ նայեք այս հատված ծառերը որոնք իրավունք չունեն հատելու անգամ ներքերով պատած ուր է Երևանում մնացած մի որևիցե ծառ պետք է համատարած ծառերը կտրել եւ նորից սարքել այսինքն